նպատակը որն է, արձանագրումներ անել, ամփոփել, տեսլական ներկայացնել։ Բոլորը միասին։ Բոլորը միասին, բոլորը միասին։ Վերադասավորումների մասին էի խոսում Սրբազան հայրը, ինչ ակնկալել, ինչ սպասել։ Ինչպիսի վերադասավորումներ։ Կառուցվածքային։ Եվ ասել եմ, ներառական, ընդգրկուն, ավելի լայն, առազգական, ըհը, այսքան լույս մարդկանց հետ ո՞նց կարող ենք ուրիշ ճանապարհով գնալ։ Չէ՞։ Հազիվ այո են ասում։ Այս հարցում նաև տեսակետներ էին հնչում շարժմանը միացած մակաբույծների մասին, ազատվելու միջոցներ ունեք։ Մակաբույծ։ Այո։ Չգիտեմ ովքեր են։ Ինչ է դա նվեր։ Եթե, այո, շատ։ Եթե մակաբույծն իրենք իրենց կազատագրվեն ուղղակի։ Մեր ճանապարհը ուղիղ գնում է։ Ովքեր Մեր ճանապարհը ուղիղ գնում է, ովքեր այդ ճանապարհի մեջ կմտնեն, կմիանան, կդառնան ճանապարհի մասնակիցը, ովքեր չէ, իրենք գիտեն։ Սրբազան հայ, նաև կխնդրեի անդրադառնաք այս օրերին ինչ հանդիպումներ եք ունեցել, կան շրջանակներ, որոնք կուզեիք բացել։ Շատ հանդիպումներ, ավելի շատ, քան այս ամբողջ 45 օրերին կարող եմ ասել։ Քաղաքական գործիչների հետ։ Նաև։ Այդ թվում իշխանության ներկայացուցիչների։ Ոչ։ Իսկ զանգեր, հանդիպման առաջարկներ։ Դեռ ոչ։ Իսկ երկրորդ փուլը ավելի ակտիվ է լինելու Սրբազան։ Եվ երբ է լինելու։ Պատկերացրեք ինչ է։